Բարև բոլորին, քանի որ ինձ կոմենտներում գրել էին, թե ոնց կարող եմ հանել գումարը այս կայքից, դրա համար որոշեցի ես նկարել այս վիդեոն, որպեսզի ցույց տամ, թե ինչպես հանել գումարը SEOSprint կայքից։ SEOSprint կայքի հղումը կլինի նկարագրությունների բաժնում։ Եթե չեք նայել անցած վիդեոն, որտեղ ես ցույց եմ տալիս, թե ինչպես կատարել զադանյաներ եւ գումար աշխատել, ապա ձեզ մոտ հենց հիմա պատկասկա կհայտնվի, որը կլինի այս տեսքով, այսպես վերևը կհայտնվի հիմա այս վիդեոյի այսպիսի պատկասկա, սեղմեք վրան եւ այստեղ լինելու է այս վիդեոն, սեղմեք կնայեք թե ինչպես կատարել զադանյաները եւ գումար աշխատել։ Եվ ժողովրդյան խորհուրդ եմ տալիս գրել կոմենտներում այս վիդեոյի, թե ինչ առաջարկներ ունեք, ինչ անհասկանալի հարցեր ունեք, ես սիրով բոլոր կոմենտները կարդում եմ և կպատասխանեմ հնարավորն է շուտ։ Իսկ հիմա դուստամ, թե ինչպես հանել գումարը։ Երբ որ արդեն աշխատել է գումարը, ձեզ մոտ այստեղ վերևում ցույց է տալիս, թե ինչքան եք աշխատել ռուբլիով։ Ես անցած վիդեոյում ցույց եմ տվել, թե ոնց սարքել ցենտը ռուբլի, որպեսզի այստեղ ռուբլի լինի։ Երբ որ արդեն լոգին լինեք SEOSprint-ում, սեղմեք մոյ պրոֆիլ, որից հետո սեղմեք պլատյոժնի դանիե, եւ բացվում է սա։ Ստեղ լրացնում եք ձեր դրամապանակները, Kiwi, Payeer, Yandex, Zengi եւ այլն։ Ես հիմա այսօր գումարը կհանեմ Payeer, դուք կարող եք ձեր դեպքում հանել օրինակ Kiwi, տարբերություն չկա։ Լրացնելուց հետո այստեղ սեղմում եք սախրանից իզմինենի, հետո սեղմում եք գումարի վրա, ստեղ նշում եք այն գումարը, որը ցանկանում եք հանել, ստեղ ավտոմատ նշվում է ամբողջ գումարը, ինչքան ունեք, եւ ընտրում եք այն դրամապանակը, որտեղ ցանկանում եք հանել։ Ես օրինակ Payeer եմ սեղմում, որից հետո ստեղ սեղմում եք գալիշկան, որ ընդունում եք, որ դուք ցանկանում եք հանել ձեր գումարը։ Այստեղ կարող ենք տեսնել, որ մեր Payeer կաշիլոտն է։ Ես սեղմում եմ Prodolgit, վերջ։ Այստեղ գրվում է, որ գումարը արդեն եկել է մեր։ Մտնում ենք Payeer, որպեսզի տեսնենք գումարը եկել է թե ոչ։ Աբնավից ենք անում և տեսնում ենք, որ 72.52 ռուբլի եկել է, քանի որ տոկոս է պահում, Payeer-ի դեպքում 2% է։ Հեսա տեսնում ենք data operation-ի, այսօր ժամը 5:35, քանի որ մեր մոտ պլյուս 1 է ռուսականի ժամից, մեր դեպքում հիմա 6:36 է։ Եվ տեսնում ենք գումարը, այսքան հեշտ էր այստեղից գումար հանելը։ Նորից եմ կրկնում, եթե հարցեր ունենաք գրեք կոմենտներում։ SEOSprint կայքի հղումը կլինի նկարագրությունների բաժնում, գրված է լինելու կայքի հղումը եւ լինքը։ Սեղմում եք, գրանցվում եք, գրանցվել է եւ թե ինչպես կատարել զադանյաները ցույց եմ տվել անցած վիդեոյում։ Հաջողություն։